Եթերում կրկին Տուգանային հրապարակն է, օրվա կարևորագույն մարզական իրադարձություններին առաջարկում եմ ծանոթանալ Հրապարակ TV եթերում։ Paris Saint-Germain-ի գլխավոր մարզիչ Մաուրիսիո Պոչետինոն 3 Չեմպիոնների լիգայի 1-8 եզրափակչի առաջին դիմակայության շրջանակում կատալոնական Բարսելոնային 1-4 հաշվով պարտության մատնելուց հետո խոսել է իր տպավորությունների մասին։ Յուրաքանչյուր խաղում մենք փորձում ենք բալանս գտնել հարցակման ու պաշտպանության գծերի միջև, բայց մենք դեռ պետք է շարունակենք աշխատել ու ավելի լավը դառնալ։ Ես աշխատում եմ Փարիզյան ակումբում դեռ 40 օր ու պիտի խոստովանեմ, որ մենք այս պահին գոնե ձեռք չենք բերել մեր սեփական ձեռագիրը։ Այդ մասով մենք դեռ երկար աշխատելու կարիք ունենք։ Ես իհարկե գոհ եմ խաղից ու արդյունքից, բայց մենք չպետք է շատ ոգևորվենք այս հաղթանակից, կիրակի թոփ հանդիպում ունենք Մոնակոյի հետ ու հիմա մտածում ենք այդ մասին։ Վերրատին շատ լավ է կարդում խաղը, նա թույլ է տալիս, որ մենք դուրս գանք պաշտպանությունից այնպես, որ հաջող սկսենք գրոհները։ Նա համառ աշխատում է եւ ստեղծում է վտանգավոր պահեր հարցակման գծում։ Մի խոսքով հիասքանչ խաղացող է։ Մեզ սպասում է պատասխան խաղ, առջևում 90 րոպե ունենք ու նրանք հիասքանչ խաղացողներ ունեն։ Ոչ մի դեպքում չի կարելի մոռանալ, թե ովքեր են նրանք։ Նրանք Բարսելոնան են, ասել է Պոչետինոն։ Բարսելոնայի գլխավոր մարզիչ Ռոնալդ Կումանը ևս անդրադարձել է Փարիս Սեն-Ժերմենից գրած պարտությանը։ Ակնհայտ է, որ արդյունքն արտացոլում է, թե Փարիս Սեն-Ժերմենը որքան էր գերազանցում մեզ։ Երկրորդ խաղակեսում մենք խնդիրներ ունենք պաշտպանությունում։ Ֆիզիկական պատրաստությամբ նրանք գերազանցում էին մեզ, հարկավոր է ընդունել, որ մրցակիցն ավելի ուժեղ էր։ Փարիսցիներն ապացուցեցին, որ ավելի կատարյալ թիմ ունեն, քան մենք։ Հարկավոր է ընդունել դա եւ ձգտել առաջադիմել 1-4 հաշվով պարտությունից հետո շատ քիչ շանսեր են մնում հաջորդ փուլ անցնելու համար։ Այս խաղը ցույց տվեց, թե մեզ ինչ չի բավարարում լավագույնների մակարդակին հասնելու համար, ասել է հոլանդացի մասնագետը։ Խամես Ռոդրիգեսը ցանկանում է վերադառնալ Մադրիդ։ Ինչպես գրում են անգլիական մարզական հեղինակավոր պարբերականները, Էվերտոնի հանրահայտ կիսապաշտպան Խամես Ռոդրիգեսը, որը Մադրիդի Ռեալից է տեղափոխվել Անգլիա, ցանկանում է կրկին վերադառնալ Իսպանիայի մայրաքաղաքը։ Տարբեր հրապարակումների կոլումբիացի ֆուտբոլիստը հիմնականում դժգոհ է Անգլիայի եղանակային պայմաններից։ Ասում են սակայն, որ Խամեսը լավ գիտակցում է արքայական ակումբ, իր վերադարձն այս պահին գրեթե անհնար է, ուստի ֆուտբոլիստը ցանկանում է տեղափոխվել մադրիդյան մեկ այլ ակումբ՝ Ատլետիկո։ Պրեմիեր լիգայի ընթացիկ խաղարկությունում Խամեսը, հիշեցնենք, անցկացրել է 16 խաղ, որոնցում դարձել է 5 գոլի ու 3 գոլային փոխանցման հեղինակ։ Յուվենտուսի ղեկավարությունը Զիդանին ակումբը գլխավորելու առաջարկ է արել։ Թուրինի Յուվենտուսը Իտալիայի ընթացիկ խաղարկության 21 խաղերից հետո վաստակել է 42 միավոր եւ Ասերիայի մրցաշարային աղյուսակի միայն 4-րդ հորիզոնականն է զբաղեցնում։ Ինչպես գրում են իտալական մարզական լրատվամիջոցները, առաջնայինը հենց այս հաշվի առնելով Թուրինյան ակումբի ղեկավարությունը որոշել է Անդրեա Պիրլոին փոխարինող գտնել։ Ակումբի ղեկավար կազմը ի վերջո կանգ է առել Մադրիդի Ռեալի գլխավոր մարզիչ Զինեդին Զիդանին թիմ հրավիրելու տարբերակի վրա։ Ավելին խոսակ ություններ կան, որ Յուվեի ներկայացուցիչներն արդեն իսկ կապ են հաստատել ֆրանսիացու հետ Զիդանի պատասխանի մասին, դեռևս հստակ տեղեկություններ չկան։ Լա Լիգայի ընթացիկ մրցաշրջանում, հիշեցնենք, Մադրիդյան ակումբը Զիդանի գլխավորությամբ 23 խաղից հետո 49 միավոր է վաստակել եւ Պրեմիերայի մրցաշարային աղյուսակի երկրորդ հորիզոնականն է զբաղեցնում։ Ֆեդերերն էլ նաև մասնակցելու է Դուբայի մրցաշարին։ Ինչպես գրում են մարզական լրատվամիջոցները, մեծ սաղավարտի մրցաշարերի 20-ակի չեմպիոն Ռոջեր Ֆեդերերը կմասնակցի Դուբայի մրցաշարին, որը, ինչպես ավելի վաղ հայտնի էր դարձել, կայանալու է մարտի 2-րդ կեսին։ Մրցաշարն անցկացվելու է Դոհայի մրցաշարից անմիջապես հետո, որտեղ շվեյցարացին անցկացնելու է առաջին պաշտոնական խաղը 2020 թվականի հունվարից հետո։ Դուբայի մրցաշարին մասնակցության հայտ են ներկայացրել նաև Դոմենիկ Տիմը, Անդրեյ Ռուբլյովը, Մատեո Բերետինին, Դենիս Շապովալովը եւ Քեյ Նիշիկորին։ Սպորտային անցուդարձից այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, կրկին հանդիպելու ենք վաղը նույն ժամին։